Բոլորիդ բարի գալուս։ Շնորհակալ եմ, որ մասնակցում եք համահայկական աշխատաժողովին։ Մեր հյուրն է Աշխեն Մկոյանը, ով 9 տարվա փորձառությամբ հոգեբան է, դասախոս, տրեյներ և Հարմոնիա հոգեբանական կենտրոնի հիմնադիր ղեկավարը։ Եվ խոսելու ենք այսօր էմոցիոնալ ինտելեկտի մանկավարժի գործունեության մեջ թեմայով։ Եվ հարթակը սիրով տրամադրում եմ մեր բանախոսին, մեզ բոլորիս բարի ժամանակ, բարի ընթացք։ Շնորհակալ եմ, Լուսինե ջան, նորից ողջունում եմ բոլորին։ Չգիտեմ, ճիշտ ասած, այս պահին ովքեր են մեզ լսում, լսարանում մանկավարժները շատ են, թե չէ, համենայն դեպս, անկախ նրանից, թե ինչ մասնագիտություն ունեք, ճիշտ է, մենք այսօր շեշտադրումը տանելու ենք էմոցիոնալ ինտելեկտը հենց մանկավարժի գործունեության մեջ, բայց ես կփորձեմ իրեն անդրադառնալ մի քանի տարբեր կոնտեքստներից, ընդհանրապես ուսման գործընթացում նաև ինչ կարևորություն ունի, նաև մանկավարժ աշակերտ հարաբերություններում և սովորելու գործընթացի մեջ էմոցիոնալ ինտելեկտը։ Քանի որ Լուսինեն ինձ ներկայացնեց, ես միանգամից արդեն կանցնեմ մեր սլայդին։ Ընթացքում, եթե ձայնի հետ կապված ինչ-որ խնդիրներ կլինեն, կարող եք զրուցարանում գրել։ Հարցերին վերջում բոլորին պարտադիր կանդրադառնամ, ընթացքում էլ կարող եք հարցերը նաև գրել, վերջում կպատասխանեմ։ Նախ սկսենք նրանից, թե ինչ է էմոցիոնալ ինտելեկտը, որպես այդպիսին հասկանանք այդ կոնցեպտը ինչ է, չգիտեմ, ծանոթ եք արդյոք այդ կոնցեպտին, հիմա էլ չեմ լսում։ Ինձ այն լսվում է։ Մասնակիցներ ջան, բոլորի մոտ հիմնականում լսվում է, խնդրում եմ, ում մոտ չի լսվում, դուրս գան նորից միանալ։ Շատ լավ, Okay, եթե լսվում է, շարունակենք։ Ընթացքում, եթե ինչ-որ խնդիրներ կլինեն, անպայման ասեք։ Ընթացքում կուզեմ հիմա պլյուսներ դնեք, թե կուզ նրանք, ովքեր երբևէ լսել են էմոցիոնալ ինտելեկտի մասին, թե կուզ մոտավոր պատկերացում ունեն կամ նույնիսկ չունենան պատկերացում, թե ինչ է դա նշանակում, բայց լսել են, որ կա որպես այդպիսին էմոցիոնալ ինտելեկտ, որովհետև առաջին հայացքից շատ հակասական, այսպես ասած, երևույթ է կոնցեպտը թվում, որովհետև մենք գործ ունենք և էմոցիաների, և միանգամից մեր ինտելեկտի մասին։ Այսինքն առաջին հայացքից սա հակասական զգացումներ առաջացնում, թե ինչպես կարող են էմոցիաները և ինտելեկտը մեկտեղվել։ Այստեղ դուք արդեն տեսնում եք, ես փորձել եմ ամենապարզ սահմանումը ներկայացնել, թե ինչ է էմոցիոնալ ինտելեկտը իրենից ներկայացնում։ Դա առաջին հերթին սեփական էմոցիաները, զգացմունքները հասկանալու կարողությունն է, ճանաչել, գիտակցել սեփական էմոցիաները և կառավարել դրանք, և մյուս կողմից հասկանալ, դիտակցել, տեսնել, նկատել այդ էմոցիաները մեր շրջապատող մարդկանց մոտ և կարողանալ ներազդել նրանց վրա։ Այսինքն այս փոքր մի քանի փունջ, այսպես ասած, հմտությունները կազմում են էմոցիոնալ ինտելեկտ կոնցեպտը։ Հիմնականում շատերը լսել են դրա մասին։ Ինքը որպես այդպիսին բավական արդիական և կարևոր, այսպես ասած, թեմա է, որը ազդում է ցանկացած ոլորտին։ Այսպես ասած, իմ կարծիքով էմոցիոնալ ինտելեկտը այն հմտություններն են, որոնք փափուկ հմտությունների շարքին են մտնում, որ անհրաժեշտ է յուրաքանչյուրին, անկախ նրանից, թե մենք որտեղ ենք գտնվում, ինչ մասնագիտություն ունենք, պատրաստվում ունենալ, այսինքն անկախ նրանից, թե որտեղ ենք մենք, մեզ պետք է կյանքում ներդաշնակ ապրելու համար ունենալ զարգացած էմոցիոնալ ինտելեկտ։ Բայց այսօր ես կանդրադառնամ հիմնականում մանկավարժի գործունեության մեջ ինչ կարևորություն ունի և ինչ կարող է տալ այն հենց մանկավարժին և ուսման գործընթացը ինչպես կարող է այն բարելավել։ Հնարավոր է արդյոք, որ էմոցիան ազդի դասերի վրա, դասապրոցեսի վրա դրականորեն կամ ընդհակառակը գուցե էմոցիաները կարող են ինչ-որ բացասական ազդեցություն ունենալ, դրա մասին ևս կխոսենք։ Նախ առաջինը հասկանանք, թե ինչու է իսկապես մանկավարժին անհրաժեշտ զարգացնել էմոցիոնալ ինտելեկտը։ Բնականաբար այստեղ կան տարբեր, այսպես ասած, տարբեր տեսանկյուններ, բայց առանձնացրել եմ մի քանի պատճառ, այսպես ասած, թե ինչի մանկավարժը պետք է զարգացնի և ինչ կարող է նրան տալ։ Առաջին հերթին գիտենք, որ մանկավարժի գործունեությունը, այսպես ասած, զուրկ չէ էմոցիաներից։ Մանկավարժները դրանք ռոբոտներ չեն, նրանք տարբեր պրոցեսների, գործընթացների մեջ են գտնվում, հիմնականում նրանց գործունեությունը նաև հարաբերություններից է կազմված, իսկ այդտեղ
բնականաբար չենք կարող բացառել էմոցիաները։ Եվ եթե մենք ունենք էմոցիաներ, այդ էմոցիաները շատ հաճախ կարիք ունենք նաև վերահսկելու, որովհետև եթե մենք չենք կարողանում վերահսկել սեփական էմոցիաները, դրանք կարող են ազդել նույնիսկ մեր ֆիզիկական առողջության վրա։ Օրինակ, չգիտեմ, մանկավարժ ես կարող ես գալ տխրություն, երբեմն ինչ-որ բաներ կարող ես սրտին մոտ ընդունել, երբեմն անհանգստանալ, մտածել, լարվել աշակերտների, դասապրոցեսի, քննական պրոցեսի, այսինքն տարբեր գործընթացներում նրա մոտ կարող են առաջանալ տարբեր էմոցիաներ, որոնք երբեմն կարող են լինել ոչ կառավարելի, որոնք երբեմն կարող են լինել բավական, այսպես ասած, կործանարար ազդեցություն թողնել նույնիսկ առողջության վրա։ Այդ պատճառով, որպեսզի այսպես ասած վտանգներից մանկավարժը կարողանա իրեն պաշտպանել, իրեն անհրաժեշտ է էմոցիոնալ ինտելեկտը։ Մյուսը, որպեսզի հասկանա աշակերտներին, որովհետև մենք ավելի արդյունավետ լինում ենք այն ժամանակ, երբ հասկանում ենք աշակերտներին, այսինքն այն մարդկանց, ում հետ մենք աշխատելու ենք, որպեսզի մեր այսպես ասած ինֆորմացիան ճիշտ փոխանակվի, մենք կարողանանք արդյունքի հասնել մեր գործնական մեջ։ Մեզ կարևոր է, որ մեր երկրորդ կողմը, այսպես ասած, սոցիալ դեպքում սովորողները հասկանանք, ինչպեսի էմոցիաներ ունեն, ինչպես են վերաբերվում են ամեն ինչի մենք փոխանցում ենք իրենց, որովհետև այդ գործընթացը ինքնին էմոցիաների փոխանակման գործընթաց է։ Երևի իմ հետ կհամաձայնեք, որ սովորելու գործընթացը դա հատկապես մանկավարժի գործունեությունը, դա միայն ինֆորմացիա փոխանակելը չէ, դա ավելի բազմաշերտ է, որտեղ մանկավարժը ինքնին արդեն ինչ-որ օրինակ է, մոդել է հանդիսանում սովորողների համար։ Դրա համար այստեղ շատ կարևոր է, որ նաև ինքը իր օրինակով շատ տարբեր գործոններ, այսպես ասած, ընդդուցումներ ցույց տա, ու այստեղ կարևոր է նաև հասկանալ հետադարձ կապը, ինչպիսի լսարանի հետ է աշխատում, ինչպիսին է այդ լսարանի դրամադրվածությունը, որովհետև նկատած կլինեն, բոլորս էլ ուսման process-ների միջով ընթացել ենք, անընդհատ ընթանում ենք, ու գիտենք, հատկապես դպրոցական տարիներին, որ մեզ մոտ, օրինակ, ուսուցչի անձը որոշում է, թե մենք կսիրենք այդ առարկան, թե չենք սիրի, մենք կսովորենք այդ առարկան, թե չէ։ Մեր սիմպատիան, այսպես ասած, դրական դրամադրվածությունը կամ ընդհակառակը ոչ դրական դրամադրվածությունը եւս կարող է ազդել, որ մենք ինչ-որ առարկայի հանդեպ ունենանք որոշակի վերաբերմունք։ Դա ազդում է նույնիսկ մեր, այսպես ասած, մոտիվացիայի վրա, սովորելու, թե չսովորելու։ Մյուսը կարևոր է, որ մանկավարժը կարողանա շատ հաճախ լուծել կոնֆլիկտներ։ Էմոցիոնալ ինտելեկտը մեզ իսկապես թույլ է տալիս, որ տարբեր դժվար իրավիճակներում, կոնֆլիկտային իրավիճակներում, ուզենք թե չուզենք, դա ուսման գործընթացում եւս բացառված չէ, եւ մենք շատ հաճախ վախվում ենք։ Հնարավոր է դա լինի աշակերտ-աշակերտ հարաբերություններում, որտեղ ուսուցչի դերը կարևորվում է։ Հնարավոր է դա լինի մեկ այլ հարթակում, այսինքն թեկուզ նույնիսկ կարող է մանկավարժ հարթակում լինել, մանկավարժ երեխա հարթակում, յուրաքանչյուր իրավիճակում է հնարավոր են առաջանալ, այսպես ասած, կոնֆլիկտներ, եւ եթե մանկավարժի մոտ զարգացած էմոցիոնալ ինտելեկտը, նա ունի այդ հնդությունները հնարավորինս հեշտությամբ այդ խնդիրներին լուծում տալ։ Մի քիչ հետո կխոսենք դրա մասին, թե դա ինչպես կարելի է անել, կամ էմոցիոնալ ինտելեկտը ընդհանրապես ինչպես է օգնում, որ մենք դա անենք։ Մյուսը կարևոր է, որ կարողանա բարձրացնի շփման որակը, ինչպես ասեցի, արդեն շփումը ուսման գործընթացը ինքնին շփում է, հարաբերություններն են, էմոցիայի փոխանակում է, եւ եթե մենք կարողանում ենք այդ գործընթացի մեջ ճանաչել մեզ, հասկանալ մեր սեփական էմոցիաները, մեր սեփական էմոցիաները կարողանալ վերահսկել, կառավարել, ու նաեւ հասկանալով դիմացին համապատասխան վարքաձև ընտրել, բնականաբար սա ուղղակիորեն բարձրացնում է մեր հաղորդակցության որակը, բարձրացնում է նաև այդ ուսման գործընթացի որակը։ Եվ ամենավերջին կետում նշել եմ, բայց թերևս սա ոչ վերջի տեղում է, որովհետև ֆիզիկական առողջությունը, ընդհանրապես էմոցիոնալ առողջությունը, ֆիզիկական առողջությունը կարևորագույն գործոններից են։ Մանկավարժի գործունեությունը այնպիսին է, որ մասնագիտական այրումը շատ հաճախ հանդիպող երևույթ է, քանի որ հենց մանկավարժները գտնում են, այսպես ասած, այդ փոցելի խմբում, այստեղ որպեսզի խուսափենք մասնագիտական այրումից, էմոցիոնալ ինտելեկտը եւս շատ կարեւոր ֆունկցիա ունի։ Տեսեք, եթե կան էմոցիաներ, որոնք մենք չենք կարողանում
այսպես ասած կառավարել, մենք չգիտենք այդ էմոցիաների հետ ինչպես զբաղվել, այդ էմոցիաները ժամանակի ընթացքում սկսում են մեզ վնասել։ Այդ էմոցիաները մեզ ժամանակի ընթացքում նույնիսկ ֆիզիկական առողջության վտանգ են ներկայացնում։ Շատ հաճախ հանդիպած կլինենք, բնականաբար մանկավարժի գործունեությունը այն միակ գործունեություններից չէ, որը առաջացնում այդ մասնագիտական այրումը, բայց հենց իրենք ևս ամենաառաջին, այսպես ասած, խոցելի խմբերին են գտնվում։ Ուստի այդ հմտությունները, այսպես ասած, էմոցիոնալ կոմպետենտությանը տիրապետելը մանկավարժին օգնում է, որ ինքը պաշտպանված լինի և մասնագիտական այրման շեմին չհասնի։ Մասնագիտական այրումը, տեսեք, ինքը բավական, այսպես ասած, լուրջ իրավիճակ է, երբ մարդը հասնում է դրան, իր մոտ կարող են տարբեր ախտանշաններով հանդես գալ։ Ընդհանուր ապացիա, մոտիվացիայի պակաս, կարող է սկսել աշխատանքից հաճույք և բավարարվածություն չստանալ։ Այսպես ասած, այդ նշանները բավական շատ են ու տարբեր, բայց որպեսզի մենք իսկապես պաշտպանված լինենք դրանից, մեր էմոցիոնալ և այս ֆիզիկական առողջությունը չվնասենք, մեզ բավարար է ուշադրություն դարձնել մեր էմոցիոնալ աշխարհին, մեզ բավարար է փոքր-փոքր քայլերով զարգացնել մեր էմոցիոնալ ինտելեկտը։ Բնականաբար, եթե խոսում ենք էմոցիոնալ ինտելեկտի և ուսման գործընթացի մասին, այստեղ շատ կարևոր նկատառումն այն է, որ մանկավարժի էմոցիոնալ ինտելեկտը այսպես թե այնպես ավելի զարգացած է, քան սովորողների, որովհետև բնականաբար փորձի տարբերությունն է, բնականաբար տարիքային բավական մեծ տարբերությունն է, որը ուղղակիորեն ազդում է մարդու էմոցիոնալ ինտելեկտի զարգացվածության վրա։ Մյուս կարևորը նաև այն է, որ իսկապես նույնիսկ էմոցիոնալ ինտելեկտի հետ կապված մանկավարժը պետք է լինի օրինակ երեխաներին համար, որովհետև ցավոք մեր կրթական համակարգում մենք չունենք այն համակարգը, որ երեխաների մոտ ուշադրություն դարձնենք էմոցիոնալ ինտելեկտին։ Արտասահմանում, հատկապես Ամերիկայի տարբեր դպրոցներում, սովորական նույնիսկ հանրակրթական դպրոցներում ունեն ժամեր, այսպես ասած, առարկաներ, երբ իրենք սովորում են զարգացնել սեփական էմոցիոնալ ինտելեկտը։ Խոսում են էմոցիաների մասին, սովորեցնում են հասկանալ էմոցիաները, սովորեցնում են տարբեր վարժությունների միջոցով ավելի լավ կարողանալ հասկանալ և կառավարել սեփական էմոցիոնալ աշխարհը։ Ցավոք մեր երկրում դեռ այս պրակտիկան չկա, բայց հուսով ենք դա կլինի, այսպես ասած, կրթական գործունեության կարևոր բաղկացուցիչ մասը։ Ինչու է այդպես, հիմա մի փոքր անց դրա մասին խոսենք։ Հարցն այն է, որ դպրոցում իսկապես, հատկապես դպրոցում մեզ անընդհատ շեշտում են, որ պետք է մարզել ուղեղը, պետք է լավ սովորել, պետք է կարմիր դիպլոմով ավարտել, որ հաջողենք, բայց ցավոք մի կարևոր կետ, կարևոր, այսպես ասած, բաղկացուցիչ մաս բացակայում է, որովհետև վերջին տարիների փորձը և ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մեր նպատակը ի վերջո, եթե մենք դասերակում ենք մարդուն, եթե մենք փորձում ենք, այսպես ասած, կրթել մարդկանց, նպատակն է նրանց համար ապահովել ներդաշնակ հաջողակապակա, բայց իրականում չկա այն կապը, որ կարող ենք տեսնել մենք լավ սովորելու և, այսպես ասած, հաջողակ ու ներդաշնակ կյանքի միջև։ Շատ հաճախ մեր շուրջը տեսնում ենք մարդիկ, ովքեր այդքան էլ դպրոցում, այսպես ասած, աչքի չեն ընկել իրենց լավ ուսումով, բայց իրենք ավելի հաջողակ են և տարբեր ոլորտներում և անձնական կյանքում և գործնական և կարիերայի և ընդհանրապես հարաբերությունների մեջ ավելի հաջողակ են։ Եվ հակառակը, մենք շատ մարդիկ գիտենք, ովքեր մեր շուրջը կան, սովորել են կարմիր դիպլոմով, շատ խելացի են, ֆանտաստիկ ունակություններ ունեն, բայց ցավոք նրանց մոտ չի ստացվում այն մինիմալ պահանջմունքները բավարարելը, նույնիսկ աշխատանք գտնելը, հարաբերություններ կառուցելը, անձնական կյանքը դասավորելը։ Երևի կհամաձայնեք, որ դրանք քիչ կարևոր չեն, և սա է պատճառը, որ ժամանակակից դարը սկսել է մի փոքր ուշադրություն դարձնել նաև մասնագիտական հմտություններից բացի հենց այս փոքր հմտությունների, ինչպիսիք են օրինակ սեփական գուցե էմոցիաները արտահայտելը, սեփական անձը ներկայացնելը, շփվելը մարդկանց հետ, հարաբերություններ կառուցելը, թիմային աշխատանք կատարելը, տարբեր ստրեսային իրավիճակներում, կոնֆլիկտային իրավիճակներում արագ կողմնորոշվելը և կարողանալ այդ իրավիճակներից, այսպես ասած, ավելի հեշտությամբ դուրս գալը։ Սրանք հմտություններ են, որոնք մեզ անհրաժեշտ են 21-րդ դարում, և փորձը ցույց տվեց, որ հատկապես վերջին տարի այն, որ իսկապես մեզ անհրաժեշտ է իմանալ, ունենալ հմտություն սեփական էմոցիոնալ աշխարհը, սեփական մեր աշխարհը կարգավորելու համար,
որովհետև աշխարհը անընդհատ կարծես թե փոփոխվում է եւ կտրուկ փոփոխություններ են մենք ամեն առավոտ արթնանում ենք, չգիտենք այսօր ինչի հետ պետք է հարմարվենք։ Այդ հարմարման գործընթացը նոր միջավայրին հարմարվելու միանգամից փոփոխություն ընդունելու գործընթացը էլի տեղի ունենում է սեփական մեր աշխարհը կարգավորելու միջոցով։ Ուստի սա է հիմնական, այսպես ասած, կարևորագույն պատճառներից մեկը, որ բացի նրանից, որ դա կարևոր է, որ մանկավարժական գործունեությունը, մանկավարժի առողջությունը, հարաբերությունները, ուսման որակը ավելի լավը լինի, նաև կարողանանք մենք կրթել այնպիսի սերունդ, որը իսկապես ապագայում կարող է լինել հաջողակ, ապագայում կարող է ապրել երջանիկ։ Կարծում եմ իսկապես մեր նպատակը վերջնական դաստիարակության հենց դրան է կայանում։ Ես այստեղ տեսնում եմ շատ հարցեր, բայց ցավոք հիմա չեմ անդրադառնա, վերջում բոլոր հարցերը կնայեմ ու պատասխանեմ։ Անցնենք առաջ, սա այսպես ասած հիմնական այն փոքր կետերն են, թե ինչու հենց մանկավարժը զարգացնի սեփական էմոցիոնալ ինտելեկտը։ Որպեսզի հասկանանք էմոցիոնալ ինտելեկտը ինչ ազդեցություն ունի, ինչ կարող ենք ստալ, ավելի այսպես ասած առարկայական, փորձենք հասկանալ էմոցիան ինչ է ու ինչ ռեսուրս ունի։ Արդյոք մեր սովորելու գործընթացի մեջ ինքը կարող է որոշակի ազդեցություն ունենալ։ Ինչու ենք մենք հաճախ ասում, որ էմոցիաները մեզ խանգարում են, էմոցիաները չեն թողնում, որ մենք հասնենք բավարար, այսպես ասած, արդյունքին։ Էմոցիան ինչ է։ Էմոցիան առաջին հերթին գործողության մղող ուժ է։ Եթե չկա էմոցիա, մարդը ոչինչ հատված չի անում։ Հիշեք ձեզ, հիշեք օրինակ այնպիսի իրավիճակ, երբ դուք երբևէ ինքներդ ձեզ ասել եք, օրինակ, ինչ որ մի երևույթ իմ մոտ ոչ մի էմոցիա չի առաջացնում։ Թեկուզ կապ չունի, եթե խոսում ենք սովորելու հետ կապված, ինչ որ մի առարկա կա, ինձ մոտ ոչ մի էմոցիա չի առաջացնում։ Եթե դա ինձ մոտ էմոցիաներ չի առաջացնում, ես հակված չեմ ոչինչ անելու։ Այսինքն, եթե չկա էմոցիա, մարդը ոչ մի գործողություն պատրաստ չի եւ չի էլ կատարում։ Մեր բոլոր գործողությունները հիմնականում հենց էմոցիաներից են բերված։ Այսինքն, կյանքի առաջ մղող այդ զարգացնող ուժը առաջին հերթին հանդիսանում են էմոցիաները։ Երկրորդը, էմոցիաները շատ կարևոր ինֆորմացիա են պարունակում իրենց մեջ։ Ինչպես, օրինակ, պատկերացրեք նույն ատամի ցավը ֆիզիոլոգիական մեր մարմնից օրինակը բերեմ, երբ մեր ատամը ցավում է, դա կարծես թե նշան է տալիս, որ ատամի հետ ինչ որ մի բան այնպես չէ, մենք պետք է դիմենք համապատասխան քայլերի, դիմենք բժշկի, որ կարողանանք մեր ատամը պահպանել։ Պատկերացրեք ատամը փչանար, ու չցավեր, լուրջ փչանար։ Մի օր առավոտ կարթնանայինք, մենք կտեսնեինք, որ մեր ատամը փչացել է, այլևս սպիտանին չէ դնես ծառայելու, բայց մենք ընդհանրապես չենք իմացել դրա մասին, որովհետև ոչ մի ազդանշան չենք ունեցել։ Նույնը նաև մեր էմոցիաներն են։ Էմոցիան ևս ազդանշան է տալիս, ինչ որ կարևոր ինֆորմացիա է տալիս արտաքին աշխարհի մասին եւ նաեւ մեր ներքին աշխարհի մասին։ Ու այս դեպքում անտեսել էմոցիան նշանակում է անտեսել ատամի ցավը։ Ատամի ցավը մենք բնականաբար չենք կարողանում անտեսել, շատ հաճախ ինչքան էլ վերադառձում ենք, ինչ որ մի օր միևնույնն է հավաքում ենք ուժ, որ գնանք ատամնաբուժի եւ գցենք քնքիրը։ Իսկ հիմնականում էմոցիաների հետ ցավը այդպես չէ, որովհետեւ էմոցիաների դեպքում մենք շատ գրագետ ձևով կարողանում ենք պահել էմոցիաները, կարողանում ենք ուշադրություն չդարձնել։ Հատկապես մենք, այսպես ասած, մեր ազգի մեջ է շատ այսպիսի որակ կա, որ մենք կարողանում ենք ինքներս մեզ անտեսել, ուշադրություն չդարձնել, փորձել շեղել մեզ այլ գործոնների վրա։ Էմոցիաները հենց այդպիսի հատկություն ունեն, եթե մենք սկսում ենք անտեսել, անընդհատ ինֆորմացիան գալիս է մենք, անհանգիստ ենք, մենք լարված ենք, մենք վախենում ենք։ Տարբեր էմոցիաներ բնականաբար տարբեր ազդանշաններ եւ ինֆորմացիա են տալիս։ Բայց եթե մենք ուշադրություն չենք դարձնում, այդ ինֆորմացիան սկսում ենք իսկապես խեղդել մեր մեջ, ինքը կարող է թաքուն մեզ վնասել։ Էմոցիաները հիմնական մոտիվացնող ուժ են։ Այսինքն, էմոցիայի միջոցով մենք կարող ենք մոտիվացնել եւ մեզ, որովհետեւ մեր մոտիվացիան, ցանկությունը ինչ-որ մի բան անելու կամ ընդհանրապես չանելու ուղղակիորեն կապված է մոտիվացիայից, նրանից թե ինչ եմ ես ուզում։ Մոտիվացիայի հիմքում ընկած է հենց ինչ եմ ես ուզում կոնցեպտը, այսպես ասած։ Իսկ եթե ես չեմ լսում իմ էմոցիաները, ես չգիտեմ ինչ եմ ես ուզում, բնականաբար կորում է նաև մոտիվացիան։ Այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ հաճախ արտաքին աշխարհը մեր առջև դնում է տարբեր, այսպես ասած, կարծրատիպեր, տարբեր պահանջներ,
ու երբեմն մենք չգիտակցելով մեր սեփական ցանկությունները, մեր սեփական ճանապարհը, գնում ենք ինչ-որ մի ճանապարհով, որը թելադրում է մեզ արտաքին աշխարհը։ Օրինակ, նույն մասնագիտությունը, մասնագիտական ընտրությունը կարող է լինել զուտ նրա հաշվին, որ ինչ-որ մի բան մոդայիկ է, մենք ընդունում ենք դա, ոչ թե դա մեր ցանկությունն է, այլ դա մոդա է, դա ծնողներն են ուզում, հասարակությունն է այդպես ուզում, ու շատ հաճախ մոռանալ են իրականը, նույնիսկ չհասկանալ, թե մենք ինչ ենք ուզում, իրականում որն է մեր ցանկությունը։ Այսպիսի իրավիճակներ ցավոք տարբեր կոնցեպտներում լինում են, դրա համար կարևոր է հասկանալ, թե ինչ եմ ուզում ես։ Բնականաբար նկատած կլինեք, որ շատ հաճախ մենք գնում ենք նպատակ, ջանքեր ենք գործադրում, հասնում ենք այդ նպատակին, բայց վերջում բավարարվածություն չունենք։ Մենք չենք զգում լիարժեք, որ ուրախացանք, դա մեր նպատակն էր։ Սրա հիմնական խնդիրներից մեկը նաև այն է, որ մենք չենք գնացել դեպի մեր նպատակը, այդ նպատակը չի եղել իրականում մերը։ Իսկ շատ կարևոր է ներս գնալ, հաթար տալ, լսել ներսի ազդակները, հատկապես մեր էմոցիաները, որոնք ամենակարևոր տեղեկություններն են տալիս մեր ցանկությունների մասին, մեր անհանգստությունների մասին ու մատնանշում են գոպիտ ասած այն ճանապարհը, որը անհրաժեշտ է կոնկրետ մեզ։ Այս պարագայում մանկավարժի դերը այստեղ շատ ավելի մեծ է, ինչու, որովհետև առաջին հերթին բնական է, եթե մանկավարժը ինքը հայտնվել է սխալ տեղում, այսինքն ինքը ինչ-որ մի օր հասկանում է, որ երեխաների հետ աշխատել է կամ ուսուցանել է իր սրտի աշխատանքը չէ, դա բնականաբար ազդում է իր աշխատանքի որակի վրա առաջին հերթին։ Երկրորդ մանկավարժը նաև կարող է լինել այն մարդը աշակերտների կյանքում, ով կարող է ուղղորդել նրանց ճիշտ ճանապարհ ընտրելու հարցում։ Սա այս պարագայում այսինքն ինքը երկկողմանի ազդեցություն և կարևորություն ունի։ Մյուսը, ինչքան էլ որ զարմանալի է, ինչու նկատում եք, որ դրված է էմոցիաները խթանում են մեր մտածողությունը։ Այո, խթանում են, ինչու, որովհետև մենք միշտ հակված ենք մտածելու, որ էմոցիաները մեզ ընդհանրապես խանգարում են մտածել, էմոցիաները մեզ խանգարում են ինչ-որ կարևոր նպատակների հասնել։ Ես վախեցա, չկատարեցի ինչքայր, ես հուզվեցի, դա ինձ խանգարեց արտահայտել մտքերս։ Բնական է, այսպես լինում է հիմնականում այն դեպքերում, երբ մենք չենք կարողանում, չգիտենք ինչ անել այդ էմոցիաների հետ, բայց էմոցիան ինքնին իրականում խթանում է, որ մենք կարողանանք ավելի արդյունավետ աշխատել, ինչպես տարբեր էմոցիոնալ վիճակներում մենք հակված ենք կատարելու տարբեր աշխատանքներ լավ։ Պատկերացրեք, օրինակ, եթե այդ օրը դրսում, այսպես ասած, անձրևային մելամաղձոտ եղանակ է, աշակերտների մոտ կամ խմբի մոտ այդ օրը դրամադրությունը մի քիչ տխուր է։ Բնականաբար այդ տխուր վիճակում մարդիկ կարող են կատարել ինչ-որ գործողություն լավ, նրանցից այդ օրը չես կարողանա պահանջել ստեղծագործական բուրըն, նոր կրեատիվ գաղափարներ արտահայտելու, այսպես ասած, ակտիվ իրավիճակ, բայց նրանցից կարող ես արտահայտել այդ պահին պահանջել վերլուծական աշխատանք լավ կատարել։ Այսինքն, կախված նրանից, թե մարդը ինչպիսի դրամատրություն ունի, նա հակված է կատարել որոշակի աշխատանք լավ։ Եթե ես լարված եմ, լարված ժամանակ լարվածությունը բնականաբար ինձ կխանգարի։ Պատկերացրեք, նույն տխրությունը, որ ասում եմ, օգնում է, որ մենք կենտրոնանանք փոքր դետալների վրա, կատարենք վերլուծական աշխատանք, կատարենք, չգիտեմ, ինչ-որ խորը համեմատական աշխատանք, թվերի հետ որոշակի հաշվարկներ կատարենք, բայց նույն տխրությունը չի օգնում, որ մարդը կարողանա, օրինակ, հաջող ելույթ ունենալ, մարդը կարողանա ինչ-որ կարևոր հարցի շուրջ բանակցել։ Այսինքն, ստացվում է, որ եթե ես տխուր եմ, պետք է հասկանամ, ինչպես կարող եմ այդ տխրությունը այս պահին օգտագործել, ոչ թե տխրությունը ինձ կխանգարի հասնել իմ նպատակին, այլ ընդհակառակը, ես հասկանամ, որ այս պահին ինձ մոտ տխրությունն է, տխրության ժամանակ արդյունավետ է կատարել այս գործողությունները, ոչ թե մյուսները, ու համապատասխան դրա ընտրեմ այն գործը, որը այդ պահին կարող եմ դինել արդյունավետ, կամ փոխել իմ էմոցիոնալ վիճակը, ինձ ավելի, չգիտեմ, դրամատրությունը բարձրացնեմ, մի փոքր ագրեսիա առաջացնեմ, կախված նրանից, թե ինձանից ինչ է պահանջվելու։ Մի փոքր անց նորից կխոսենք էմոցիաները կառավարելու մասին, որ անդրադառնանք, թե ինչպես ենք մենք այդ անցումները կատարում և արդյոք հնարավոր է դրանք կատարել։ Եվ կարևոր մի կետերից, որ այստեղ էմոցիաների հետ ուզեմ շեշտել, դա այն է, որ առանց էմոցիաների մենք չենք կարողանում որոշում կայացնել։ Էմոցիաները շատ կարևոր դերակատարություն ունեն յուրաքանչյուր ամենապարզագույն որոշումները կայացնելու հարցում։ Նույնիսկ կա այսպիսի հետազոտություն, որ էմոցիաները մասնակցում են ամենա
բարդ ոլորտների, ինչպիսին է ֆինանսական, բիզնես բարդ ոլորտները որոշումներ կայացնելու։ Կանեմանը գիտնական ապացուցել է դա եւ նրա ուսումնասիրությունները պարզել են, որ այն մարդիկ, ովքեր ունեն ուղեղի օրգանական վնասված էմոցիոնալ հատվածում, նրանք չեն կարողանում կատարել պարզագույն որոշումներ։ Օրինակ, ես վաղը ժամը քանիսին գնամ հանդիպման, ժամը 7-ին թե 8-ին, կամ այն պարզագույն այսպես ասած որոշումներ, որոնք մենք յուրաքանչյուր օր անընդհատ ստիպված ենք այսպես ասած կայացնել։ Սրանք այն ամենամինիմալ ազդեցություններն են, որոնք էմոցիաները մեզ տալիս են։ Եթե մենք կարողանում ենք տիրապետել սեփական էմոցիոնալ աշխարհին, բնականաբար մենք փոխվենք այն բոլոր ռեսուրսներից ու հնարավորություններից, ինչ էմոցիան տալիս է։ Եթե մենք չենք կարողանում դա անել, էմոցիան սկսում է իսկապես աշխատել մեր դեմ, էմոցիան սկսում է մեր վարքի վրա ազդել առանց գիտակցելու։ Պատկերացրեք, ամենակարևոր առաջին որակ, այսպես ասած, որ մեզ համար կարևոր է, դա այն է, որ մենք հասկանանք սեփական էմոցիոնալ աշխարհը։ Այստեղ հաջորդ սլայդում տեսնում եք, որ գրված է լավ և վատ էմոցիաներ չեն լինում, լինում են տեղին և ոչ տեղին էմոցիաներ։ Խոսքը իսկապես դրա մասին է, որ մենք յուրաքանչյուր էմոցիոնալ վիճակում կարող ենք ինչ-որ մի բան լավ անել, այսինքն ուրախությունը երբեմն, նույնիսկ եթե մենք իրան համարում ենք լավ էմոցիա, չակերտավոր ասված լավ, ինքը երբեմն կարող է մեզ վնասել։ ուրախության ժամանակ, եթե մարդը շատ-շատ ուրախ է, կորցնում է իր մոտիվացիան ինչ-որ գործ անելու համար։ Այսինքն, ստացվում է, որ եթե անգամ կան իրավիճակներ կյանքում, որ այդ պահին տեղին չէ ուրախություն արտահայտելը։ Նույնը ջղայնությունը, եթե մենք ջղայնությունը համարում ենք բավական, էլի եմ ասում, չակերտավոր վատ էմոցիա, որից մենք խուսափում ենք, կան իրավիճակներ, որտեղ ագրեսիան, ջղայնությունը մեզ պաշտպանում է, անհրաժեշտ է, որ մենք կարողանանք դա արտահայտենք։ Նույն ուսման գործընթացում շատ հաճախ նկատած կլինեք, որ երբեմն անհրաժեշտ է ագրեսիա արտահայտել, չգիտեմ, խումբը ավելի այսպես ասած հավաք պահելու համար, աշակերտներին մոտիվացնելու համար։ Նկատած կլինեք, եթե երբևէ մոտիվացիոն որոշակի հոլովակներ դիտել եք, թե ինչպիսի ագրեսիայով է արտահայտվում այդ խոսքերը, որոնք մոտիվացիոն հոլովակներին հնչում են, դրանք այսպես ասած պարտադրողական, ագրեսիվ տոնով արտահայտված որոշակի արտահայտություններ են, որոնք մարդկանց մոտիվացնում են։ Այսինքն, ստացվում է, որ անկախ նրանից ինչ էմոցիայի հետ գործ ունենք, ինքը վատը չի, բնությունից մենք չունենք լավ ու վատ էմոցիաներ։ Բոլոր էմոցիաները, որը մենք ունենք, որ տվել է մեզ բնությունը, դրանք բոլորը մեզ տված են կարևոր ֆունկցիայի համար։ Պարզապես մենք պետք է դա հասկանանք, գիտակցենք և իմանանք, թե ինչպես կարող ենք աշխատել ու ուղղորդենք մեր սեփական էմոցիոնալ վիճակը։ Այստեղ ուզում եմ նաև նշել նախանձի մասին, որովհետև գուցե շատ-շատ առաջված, այսպես ասած, միտք է, որ նախանձը շատ վատ էմոցիա է և դրանից պետք է հնարավորինս խուսափել, բայց ցավոք, թե բարեբախտաբար չգիտեմ, նախանձը ևս կարևոր էմոցիա է, որ բնությունը մեզ շնորել է, ունքը ունի կարևոր ֆունկցիա։ Պարզապես ոչ թե պետք է ամաչել, վախենալ, խուսափել, ճնշել այդ էմոցիան, ոչ մեկ չի կարող հպարտանալ իր կյանքում, որ այդ էմոցիան իրեն բնորոշ չէ, որովհետև մենք բոլորս մարդ ենք ու բնությունից այդ էմոցիաները բոլորը ունենք, ամբողջ գունապնակը էմոցիաների բոլորիս տրված։ Պարզապես, եթե մենք մտածում ենք, որ օրինակ նախանձը վատ էմոցիա է, միայն վատ մարդիկ են նախանձ ապրում, դա թույլ չի տալիս, որ մենք գիտակցենք մեր սեփական էմոցիան։ Իսկ եթե մենք չենք գիտակցում այդ էմոցիան, մեր վարքը սկսում ենք կատարել առանց գիտակցելու այդ էմոցիայի ազդեցության տակ։ Պատկերացրեք, էմոցիա զգալ կարելի է, յուրաքանչյուր էմոցիան մենք իրավունք ունենք ու պետք է զգանք։ Սա ուզում եմ ձեզ համար կարևորագույն առաջին, այսպես ասած, այսօրվա մեր հանդիպումից հիշեք, որ յուրաքանչյուր էմոցիա, անկախ նրանից ինչպիսին է դա, վախ, լարվածություն, ջղայնություն, նախանձ, չարություն, ինչ էմոցիա ուզում է լինի, բոլոր էմոցիաները կարելի է ու պետք է զգալ։ Միայն այստեղ նկատի այն է, որ չի ընդունվում էմոցիան արտահայտելու ձևը, այսինքն ես կարող եմ նախանձել, բայց ես չեմ կարող օրինակ գնալ փչացնել իմ դասարանցու իրերը, որովհետև ես էլ այի ուզում դրանից ունենալ, բայց ես չունեմ։ Բայց շատ հաճախ, եթե ես չեմ թույլ տալիս ինձ հասկանալ, որ ես հիմա նախանձում եմ, ես կարող եմ դա անել առանց գիտակցելու, այդ էմոցիան կարող է ազդել իմ վարքի վրա, որը ես ազդեցություն չեմ ունենա։
դրա համար առաջի կարևոր պայմանը այն է, որ ընդունենք, որ այո, ես կարող եմ այդ էմոցիան զգալ, չէ, այս անհանգստանալ դրա մասին, որ վայ, ես ինչ պատն եմ, որ այս էմոցիան զգացի, չէ, գնահատել էմոցիան, ուղղակի ընդունել, այո, ես զգում եմ հիմա էմոցիա, որի անունը սա է, նախանց կլինի, տխրություն կլինի, լարվածություն կլինի, դա արդեն չէ, հաջորդը ես ինչ ինֆորմացիա է տալիս այդ էմոցիան ինձ այս պահին, ես ինչու եմ նախանձում, օրինակ նախանձը, որպես այդպիսի կարևոր, այսպես ասած, բացահայտում է ինքներս մեր մասին, եթե ինչ-որ բանի ես նախանձում եմ, նշանակում է, ես այդ բանի կարիք ունեմ, դա ցույց է տալիս այն իմ իրական ցանկությունը, որ առաջանում է իմ ներսում դիցը, ուղղակի պետք է հասկանալ, լսել, ընդունել, եւ իմանալ, թե ինչպես ուղղորդել այդ էներգիան, որ առաջացավ նախանձից, ոչ թե գնալ փչացնել, օրինակ, չգիտեմ, գործընկերոջ իրերը, ոչ թե վնասել այն մարդուն, ով նախանձում ենք, այլ ընդհակառակը, փորձել այդ էներգիան ուղղորդել մեկալ ուղղությամբ, ուցե դա ծառայի մեզ համար մոտիվացիա ավելի լավ աշխատելու, ավելի մեծ արդյունքների հասնելու համար, յուրաքանչյուր էմոցիա, որ մենք ունենք, դա էներգիա է, այսպես ասած, եթե մենք սկսում ենք ինչ-որ մի էմոցիա զգալ, սկսում ենք գետը հոսել, այդ էներգիան սկսում է հոսել, հիմա պատկերացրեք, ինչ է տեղի ունենում այն պարագայում, երբ մենք փորձում ենք այդ գետի հունը փակել, ինչ-որ մի ձև փորձենք գետի հունի առջև ինչ-որ բան լցնել, ինչ է ստացվում, եթե մենք գետի հունը փակենք, այնտեղ լիճ է ձևավորվելու, կամաց-կամաց սկսի կողքերից հոսել, վնասել ինչ-որ բաներ, որոնք վնասելու համար այսպես ասած նախատեսված չէին, նույնը տեղի ունենում մեր ներսում, երբ ես ունեմ որոշակի էմոցիաներ, զգում եմ այդ էմոցիաները, բայց ինձ թույլ չեմ տալիս արտահայտել, փակում եմ այդ էմոցիանի մեջ, սկսում եմ ներսում ինչ-որ մի բան փչանալ, դրանի արդյունքում ես սկսում եմ ունենալ օրվա վերջում հոգնած եմ, գլխացավեր ունեմ, ժամանակի ընթացքում ձեռք եմ բերում որոշակի հիվանդություններ, այսինքն սրանք չարտահայտված, չապրված էմոցիաների արդյունքում կարող են լինել, ոչ մեկի համար գաղտնիք չի, երևի որ ասեն, որ մեր հիվանդությունների մեծ մասը հենց էմոցիաներից են, 70% եւ ավելի հիվանդություններ առաջանում են էմոցիաներից, երբ մենք չենք կարողանում կառավարել եւ ճիշտ ձևով աշխատել գլուխանել սեփական էմոցիաներից, ուստի հիշում ենք, ընդունում ենք էմոցիան եւ փորձում ենք, որ գետի հունը անընդհատ հոսի, էմոցիան առաջացել է, մենք պետք է կարողանանք դրան արտահայտել, գետի հունը չենք փակելու, օրինակը մի հատ ավելի պատկերավոր վերեմ, որ պատկերացնենք, պատկերացրեք, դուք մտնում եք դասարանին, կամ օրինակ ինձ վերաբերեմ, մտնում եմ դասարան, որ պետք է այսպես ասած տրեյնինգ անեմ կամ ինչ-որ դաս անցկացնեմ, ուզում եմ նստել աթոռին, պարզվում է, որ այդ օրը իմ չարաթիճի աշակերտներից մեկը կամ մի քանիսը որոշել են չար կատակ խաղալ ինձին եւ աթոռի վրա դրել են մեխեր, ես գալիս եմ, որ նստեմ մեխերի վրա, մենք ունենք այսպիսի հետաքրքիր կարծրատիպեր, որոնք դաստիարակությունը, հասարակությունը մեր վրա դնում են, որ այսինչ էմոցիան լավը չէ, ես պետք չէ զգամ, տղաները պետք է ուժեղ լինեն, նրանք պետք է լացեն, տղաները քնքշանք չեն արտահայտում, հո, չգիտեմ, այսինքն կամ աղջիկը պետք է հեզ լինի, նա չպիտի անընդհատ կամ ագրեսիվ էմոցիաներ արտահայտի, բոլորը ծանոթ եք այդպիսի, այսպես ասած, արտահայտումների կամ նույնը նախանձի հետ կապված, որ միայն վատ մարդիկ են նախանձում, բնական է, եթե ես ունեմ այդ սահմանափակող համոզմունքները, այսպես ասած քառակուսիները, դա ինձ չի թողնի, որ ես այդ էմոցիան արտահայտեմ նույն, հիմա երբ ես գալիս եմ նստեմ այդ աթոռի ու նստում եմ մեխերի վրա, բնականաբար մեխի վրա նստելուց մարդ ինչպիսի ռեակցիա պետք է տա, ինչ պետք է զգա, առաջին հերթին այն է, երբ մարդը վեր է թռնում, այսպես ասած, կարող է մի փոքր ճչալ, բայց ինչ-որ մի ձև պետք է արտահայտի այդ էմոցիանը, դե քանի որ ես այսպես ասած դաստիարակված աղջիկ եմ, ու պետք է հեզ լինեմ, ուտեն ագրեսիա չարտահայտեմ, ես գալիս եմ նստում եմ աթոռի, ցավը զգում եմ բնականաբար, բայց այդ էմոցիաները չեմ արտահայտում, որպեսզի ես ցավին դիմանամ, լարում եմ իմ մկանները, այսպես ասած նստելուց լարվում եմ ամբողջ ուժով, որ դիմանամ այդ ցավին, նստում եմ այսպես, երբ ես երկար ժամանակ նստում եմ, մոռանում եմ արդեն ցավը, ցավը վթանում է կարծես թե, մոռանում եմ նաև, որ մեխի վրա եմ նստած, այսինքն մի փոքր ժամանակ դիմանում եմ այսպես, հետո երբ ցավն է անցնում, երբ մոռանում եմ մեխի մասին, բայց մնում է մի բան, մնում է, ինչ մնում է իմ մարմնում, մնում է իմ այս լարվածությունը, այսուհետ ես որ վեր կենամ, հայելելու եմ, ապրելու եմ այսպես լարված, որովհետև ինձ մոտ տեղի ունեցավ այսպես ասած մկանների այդ
զարժիմներ ասված է, լարվածությունները, որոնք սրանից հետո անընդհատ ինձ կյանքում ուղեկցելու են։ Բնականաբար, եթե ես այսպես լարված եմ նայում աշխարհին, աշխարհը սկսում եմ ընկալել մեկ այլ ձևով։ Ցավոք, ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ բոլորս այդ մեխի վրա նստել ենք, որը մենք նույնիսկ չենք հիշում, չենք էլ գիտակցում, բայց կարևորն այն է, որ հիմա արդեն հասկանանք, որ իսկապես չկան վատ լավ էմոցիաներ, եթե էմոցիան կա, մենք պետք է կարողանանք օգնենք, որ այդ գետի հունը հոսքի, մենք մեզ չվնասենք, որովհետև ներսում սկսելու է ինչ-որ բաներ ջարդել, հարիզմի իմաստով, որը անցանկալի է։ Մենք ժողովրդական նույնիսկ այսպես խոսք ունենք, ասում ենք, մեջդ մի պահի, ներս մի քցի, դա քեզ կվնասի։ Հոսքը իսկապես սրանց մասին է, և որոնք իսկապես բավական տհաճ հետևանքների են բերում հանգեցնում։ Սա կարևոր է հատկապես մանկավարժների համար, որովհետև այդ էմոցիոնալ ծանրաբեռնված, լարված աշխատանքի ընթացքում բնականաբար կան շատ-շատ էմոցիաներ, որոնք մենք զգում ենք, որոնք մենք տարբեր պատճառներով կարող ենք մեր վրա վերցնել, բայց չունենալ տեղ արտահայտելու։ Պատկերացրեք, որ օրինակ, եթե ես չվայնանում եմ, բայց տեղեր կա, որ չպետք է ցույց տամ, որ ես չվայնացա, ես լարվում եմ, վախենում եմ, բայց ես այդ լարվածությունը եւ վախը նորից տեղ չունեմ արտահայտելու, որովհետեւ նաեւ մյուս կողմից էլ ես աշակերտների համար օրինակ պետք է լինեմ։ Բնականաբար, այստեղ մենք հայտնվում ենք, այսպես ասած, երկու քարի արանքում, ինչպես վարվել է դեպքում այդ էմոցիան, ինչպես արտահայտել, ինչպես անել, որ ինքն ոչ մեզ վնասի, ոչ դիմացիներին։ Այս պարագային մեր խնդիրը գալիս հասկանալ դրան, որ մենք պետք է կարողանանք կառավարել սեփական էմոցիաները, ոչ թե ճնշել, ոչ թե պահել մեր մեջ, ոչ թե ուղղակի հավասարակշռված վիճակում մնալ։ Սրանք բոլորը շատ հաճախ մենք նույնացնում ենք էմոցիաները կառավարելու հետ, բայց ցավոք դրանք նույնը չեն։ Էմոցիան կառավարելը դա ճնշելը չէ, դա զսպելը չէ, դա պարզապես հավասարակշռված դեմքով մնալը չէ։ Տարբերությունը գիտեք ինչու՞ն է, այստեղ շատ փոքր տարբերություն կա։ Երբ մենք էմոցիան ապրում ենք, ինքը հեռանում է։ Երբ մենք կառավարում ենք էմոցիան, ինքը հեռանում է։ Էմոցիան եկա, մենք զգացինք, ապրեցինք ու բաց ենք թողնում։ Երկրորդ պարագայում էմոցիան եկա, մենք զգում ենք, ապրում ենք, երբեմն մեզ թույլ չենք տալիս դա անել, բայց չենք մնում ենք իր մեջ, այսինքն էմոցիան մնում է մեր մեջ, մենք չենք կարողանում այն բաց թողնել։ Թերևս սա է նաև այն կարևոր տարբերությունը, որ տարբերակում է զարգացած և ոչ զարգացած էմոցիոնալ ինտելեկտ ունեցող մարդկանց։ Դրա համար շատ կարևոր է այդ հմտությունը զգալ էմոցիան, գիտակցել էմոցիան, ապրել ու բաց թողնել։ Բնական է, որ բոլոր էմոցիաները շատ կարևոր են, մեր կյանքի գույներն են ի վերջո այդ էմոցիաները, ու տարբեր իրավիճակներում տարբեր էմոցիա զգալը կարևոր է, ինչպես որ նաև արդեն հիշում ենք, որ տարբեր իրավիճակներում տարբեր էմոցիան կարող է լինել տեղին։ Ուստի շատ կարևոր է դա ֆիքսել, թույլ տալ քեզ զգալ։ Օրինակ, վերջին շրջանում, հատկապես պատերազմի շրջանում, մենք ունեինք բավական լարվածություն, անկախ նրանից, թե մենք այդ պահին ինչով էինք զբաղվում, որտեղ էինք, մենք անընդհատ լարված էինք, ինչ-որ սթրեսային, վախերի, էմոցիոնալ ֆոնի մեջ էինք։ Բնականաբար, այդ իրավիճակներում այդ բոլոր էմոցիաները ադեկվատ էին, նորմալ էին, բայց որպեսզի մենք դա կարողանանք ապրել, զգալ, բաց թողնել ու այդ էմոցիոնալ վիճակները մեր վրա հետո հետք էր չթողնել, բնական է մենք պետք է ունենանք այդ հմտությունը, թույլ տալու մեզ հասկանալ, որ այո, ես հիմա վախենում եմ, այո, ես հիմա լարվում եմ ու դրանք նորմալ են, ես կարող եմ դրանք ապրել, հասկանալ ու բաց թողնել որոշակի իրավիճակով։ Այսինքն, այստեղ այդ նկատմամբ հենց դա է, որ հատկապես կան իրավիճակներ, որտեղ միևնույն է, այդ էմոցիոնալ ապրումները մենք պետք է ունենանք, եթե մենք կարողացանք դա ընդունել, ապրել, հետո դրա հետ որոշակի գործողություն անելը շատ ավելի հեշտ է լինելու։ Սա թերևս կարևոր, այսպես ասած, կետերից էր, որոնք կուզեմ էմոցիաների հետ կապված ձեզ մոտ ֆիքսեք և այսօրվա մեր հանդիպումից ձեզ հետ տանեք։ Ինչ վերաբերվում է էմոցիոնալ ինտելեկտի հիմնական բաղադրիչներին, արդեն որոշակի հատվածով դրանք նշեցի, դուք այստեղ կտեսնեք, որ դրանք հիմնականում 4 բաղադրիչներից են։ Առաջինը սեփական էմոցիաները գիտակցելն է, երկրորդը սեփական էմոցիաները կառավարելը, հետո գիտակցել դիմացինի էմոցիաները և վերջում կառավարել դիմացինի էմոցիաները, այսինքն կարողանան ներազդել դիմացի մարդկանց էմոցիոնալ աշխարհի վրա։
Այստեղ դուք աղյուսակի վրա կտեսնեք նաև այն, թե ինչպես է տեղի ունենում զարգացումը, որովհետև էմոցիոնալ ինտելեկտը ունի զարգացման, այսպես ասած, իր տրամաբանությունը և դինամիկան, և եթե մենք խոսում ենք զարգացման մասին, այստեղ սլայդներով ես նշել եմ, թե ինչպես է այդ զարգացման շրջափուլը լինում, բնականաբար ամեն ինչ սկսվում է ինքնաճանաչումից, ինքնագիտակցումից, երբ ես կարողանում եմ ճանաչել, հասկանալ սեփական էմոցիոնալ աշխարհը։ Եթե ինչ-որ մի բան իմ գիտակցության մեջ չկա, ես չեմ ճանաչում, բնականաբար դրա վրա ներգործություն ունենալ ես չեմ կարող։ Կապ չունի դա ինչի կլինի, հատկապես էմոցիայի դեպքում, եթե ես ուզում եմ կառավարել իմ էմոցիան, նախ պետք է գիտակցեմ իմ էմոցիան։ Ես յուրաքանչյուր պահի հասկանում, թե ինչ եմ ես զգում հիմա։ Դա ամենա, այսպես ասած, կարևորագույն կետն է, որից ես սկսելու եմ։ Երկրորդը ինքնակառավարումն է, երբ ես արդեն գիտեմ իմ էմոցիան, կարող եմ կառավարել սեփական էմոցիաները։ Դրանից հետո նոր ես կկարողանամ հասկանալ դիմացի մարդկանց։ Էմպաթիան նշանակում է հասկանալ մյուս մարդկանց էմոցիաները, զգալ այն, թե ինչ են զգում դիմացիները և ցույց տալ դա նրանց։ Այսինքն, երբ մենք կարողանում ենք աշխարհ ընկալել դիմացի մարդու պատողանից։ Էմպաթիան մանկավարժների համար կարևորագույն որակներից մեկն է, որովհետև հարաբերությունների մեջ, հատկապես աշակերտների հետ ուսման գործընթացում կարևոր է շատ հասկանալ, ապրումակցել, այսպես ասած, աշակերտներին, անհրաժեշտության դեպքում իմանալ, երբ, որտեղ, ինչպես է զգում աշակերտը, ինչից է վախեցած, ինչ է ուզում, որ էմոցիաներն են նրան հետ պահում, այսինքն դա կարևոր հնդություն է, որը օգնում է, որ մանկավարժը կարողանա աշակերտների համար ստեղծել ապահով, բաց, հանգիստ միջավայր, որ աշակերտները կարողանան լիովին դրսևորվել, կարողանան հնարավոր մաքսիմումը վերցնել այդ դասաprocess-ից։ Եվ վերջինը, դրանք արդեն մեր սոցիալական, այսպես ասած, հմտություններն են, էմոցիոնալ ազդեցությունն է, որ մենք կարող ենք ունենալ այս երեք հմտությունների արդյունքում։ Այսինքն զարգացումը տեղի ունենում հենց այս տրամաբանությամբ, եթե մենք ուզում ենք մեզ մոտ սկսել զարգացնել էմոցիոնալ ինտելեկտը, ուրեմն պետք է սկսենք այս հարցից. Ինչ եմ ես զգում այս պահին։ Սա այն հարցն է, որը մեզ թույլ է տալիս յուրաքանչյուր պահի գիտակցել սեփական էմոցիաները։ Ուզեմ այս պահին իսկապես ձեզ համար յուրաքանչյուրը պատասխանեք այս հարցին։ Ինչ եք զգում դուք հիմա։ Կարող եք նաև զրուցարանում կիսվել, ինչ հստակ հնարավորինս բառով կոչեք։ Ինչ եք զգում այս պահին։ Ոգևորություն, տխրություն, ուրախություն, հետաքրքրություն, ջղայնություն, անհանգստություն, փորձեք հնարավորինս կոնկրետ բառով ֆիքսել։ Արդյոք այս պահին հասկանում եք, թե դուք ինչ եք զգում։ Այս հարցը շատ հեշտ է հնչում իրականում, բայց դրա պատասխանը գտնելը երբեմն դժվար է։ Այնպես որ եթե առաջի, այսպես ասած, անգամից չկարողացաք հասկանալ ինչ եք զգում, անհանգստանալու կարիք չկա, դրան կարելի է սովորել, որովհետև մենք սովորաբար սովոր չենք ուշադրություն դարձնելու մեր էմոցիոնալ վիճակին։ Մենք անընդհատ մտածում ենք, մենք անընդհատ շեշտադրել ենք հնարավորյա, որ մենք խելացի մարդիկ ենք, պետք է մարզենք մեր ուղեղը, եւ զուգահեռ մոռանում ենք մեր նաեւ էմոցիաների մասին, մոռանում ենք, որ մենք նաեւ կարևոր, այսպես ասած, այլ ֆունկցիաներ ունենք։ Հետաքրքրություն, հանգստություն, շփոթվածություն, մեծ բավարարվածություն, ոգևորություն, այո, թեթևություն, շատ կարևոր է, այսպես ասած, յուրաքանչյուր պահի, հնարավորինս կոնկրետ, ինչքան որ այդ պահին ձեզ թույլ կտա ձեր բառապաշարը էմոցիաների, կոնկրետ ֆիքսեք դա։ Շատ կարևոր է բառը հասկանալը, երբեմն դժվար է լինելու գտնել համապատասխան բառը, բայց ինչքան մեծ եղավ ձեր էմոցիոնալ բառապաշարը, այդքան ավելի ձեր էմոցիոնալ ինտելեկտը ուրեմն բարձր է և կարող է բարձրանալ։ Այսինքն նաև կարևոր քայլերից մեկ այն է, որ հնարավորինս մեծացնենք ձեր էմոցիոնալ բառապաշարը։ Մենք առօրյա կյանքում սովորաբար շատ քիչ էմոցիաներ ենք օգտագործում, հիմնականում մենք նաև էմոցիաների անուններ չենք էլ օգտագործում, ասում ենք ինչպես է, լավ, վատ, նորմալ, բայց դրանք էմոցիաներ չեն։ Շատ կարևոր է, որ մենք կարողանանք ֆիքսել էմոցիայի անունը, որը այդ պահին զգում ենք։ Հիշեցինք սա, կարող ենք օրվա ընթացքում հիշեցումներ դնել, օրվա ընթացքում տարբեր երկրներում փորձել մեզ տալ այդ հարցը. Ինչ եմ ես զգում հիմա։ Ու փորձել պատասխանել։ Հաջորդ կարևոր հարցը սրանից հետո առաջացող դա այն է, թե
Ինչու եմ ես այդ էմոցիան զգում, որովհետև յուրաքանչյուր էմոցիա ունի իր պատճառը, այսինքն ցանկացած էմոցիա առաջանում է որոշակի ստիմուլից, ինչ որ գրթումից, այսպես ասած, որը մեզ մոտ այդ էմոցիան առաջացնում է։ Երբ ես հասկանում եմ էմոցիայի առաջացման պատճառը, դա ինձ օգնում է հասկանալ նաև ինչպես վարվել, ինչու է առաջացել, ինչ եմ ես զգում և ինչ կարող եմ անել, ինչպես ուղղորդեմ այդ գետի հունը։ Տեսեք, շատ իրավիճակներ կլինեն, որտեղ ես շատ հաճախ կնայեմ, այսպես ասած, հասկանամ, որ այս պահին, եթե ես էմոցիան արտահայտեմ, դրանով կվնասեմ դիմացին, այսինքն պատկերացրեք գետի հունը, որ տեսնում եմ, գետը դիմացը մեծ բարձրահարկ շենք է, բնականաբար որ իմաստ չունի գետը այդ կապել, այսպես ասած, դեպի այդ շենքը, կարելի է ուղղորդել, փոխել գետի հունը այնտեղ, որտեղ կան այգիներ, որտեղ կարելի է ջրել, այնտեղ, որտեղ այդ էմոցիան կարող է, այսպես ասած, ավելի դրական ազդեցություն ունենալ։ Այստեղ հիմնական նպատակը դա է։ Օրինակ, այսպիսի բան կա, տնային տնտեսուհիները շատ հաճախ դա օգտագործում են, ջղայնության ժամանակ սկսում են տան մաքրությամբ զբաղվել։ Այն էներգիան, որը առաջանում է ջղայնությունից, մենք օգտագործում ենք, որ կատարենք որոշակի ֆիզիկական աշխատանքներ։ Իսկապես ջղայնությունը տալիս է շատ-շատ էներգիա, որը մենք կարող ենք օգտագործել, որ կարողանան ֆիզիկական էներգետիկ աշխատանք անել։ Յուրաքանչյուր էմոցիա ունի մեր, այսպես ասած, հորմոնները, որի ընթացքում առաջանում է և մեր մարմնական այսպես ազդեցությունը։ Դրա համար կարևոր է հասկանալ, թե ես այս պահին ինչ եմ զգում և այն էներգիան, որ ինձ մոտ առաջացել է այս պահին, ինչպես կարող եմ օգտագործել ու որտեղ։ Մի օրինակ բերեմ, որը իմ տրեյնինգի մասնակիցներից մեկն էր պատմում, ասում եմ, ինձ երեկո ամուսնուս հետ վիճեցի, այդ պահին բավական ջղայնացած էի և որոշեցի, որ ինչու անիմաստ փչացնեմ հարաբերություններս ամուսնուս հետ, եկեք փորձեմ այս տեխնիկան, տեսնեմ ինչպես է աշխատում։ Ասում եմ, ես բրենդային խանութից մի քանի ամիս առաջ իրեր էի պատվիրել, որը անընդհատ հետաձգվում էր ու միշտ զանգում էին, փափում էին ու չէին բերում։ Ասում եմ, քանի որ այդ պահին բավական ջղայնացած էի, վերցրեցի հեռախոսը, զանգեցի խանութ, մի քանի րոպեվա ընթացքում իմ հարցը լուծվեց, այն հարցը, որը մի քանի ամիս չէր լուծվում, և բնականաբար ես այդ ագրեսիան չփափեցի իմ ամուսնու վրա և այնտեղ էլ հարաբերությունները պահպանվեցին։ Ստացվեց, որ ինքը գետի հունը փոխեց մեկայ ուղղությամբ, պահպանվեցին հարաբերությունները, լուծվեց մեկայ հարց, որի համար կարևոր էր մի փոքր ագրեսիա, այսպես ասած, դրսևորելը։ Ստացվում է, որ ինքը կարողացավ գիտակցել սեփական էմոցիան, ճիշտ ուղղորդել և ստանալ արդյունք, որը այդ պահին բոլոր, այսպես ասած, կողմերին էլ ավելի արդյունավետ էր։ Այնպես որ սա կարևորագույն հմտություն է, որը տարբեր երկրներում մեզ կարող է օգնել։ Հիմա տեսեք, երբ որ մենք խոսում ենք, որ էմոցիաները կառավարելը դա զսպելը չի, տնշելը չի, էմոցիաները պահելը չի, դա այն է, երբ ես կարողանում եմ կոնկրետ էմոցիաս օգտագործել կոնկրետ գործունեության մեջ։ Այս վերջին օրինակը ևս ցույց է տալիս դա, որ եթե ես այս պարագայում արտահայտեմ ջղայնությունից փչացնելու եմ հարաբերությունները, կարող եմ ուղղորդել մեկ ուղղությամբ և դրանով ավելի մեծ արդյունք ստանալ։ Ամենա, այսպես ասած, կարևոր բանը նաև, որ այսօր կուզեմ ավելացնել, որ էմոցիան իսկապես հսկայական ռեսուրս է, որը կարող է մեր կյանքի վրա տարբեր ոլորտներում շատ դրական ազդեցություն ունենալ։ Առաջին հերթին մենք պետք է ընդունենք, ապրենք, այսպես ասած, ընկերանանք մեր էմոցիաների հետ, որ դրանք մեր կյանքում դրական ազդեցություն ունենալ, օգնեն, որ մենք հասնենք մեր նպատակներին, այլ ոչ թե հակառակը։ Հիմնական երևի թե այսօրվա համար այսքանը կուզեի ասել, եթե հարցեր կան, հիմա ես նաև դեռ ժամանակ ունենք, սիրով կպատասխանեմ հարցերին, հիմա գնամ վերև։ Կարևոր այն է, որ այստեղ ամենակարևոր բանը կուզեմ ավելացնել, այս հմտությունը ձեզ օգնելու է ոչ միայն գործնական հարաբերություններում, այլ նաև ցանկացած մյուս ոլորտում։ Այսինքն զարգացնում ենք մեկ որակ, նրա օգտը ստանում ենք կյանքի տարբեր ոլորտներին, անձնական հարաբերություններում, ընկերական հարաբերություններում, գործնականում, կարիերա կառուցելու ժամանակ։ Հմտությունը նույնն է, բայց իր ազդեցությունը կա յուրաքանչյուր ոլորտում։ Այնպես որ, այսպես ասած, ինքը արժի այն ջանքերը, որոնք դուք կարող եք ցուցաբերել, և ամենակարևորն այն է, որ ինքը կարելի է զարգացնել կյանքի յուրաքանչյուր պահից սկսած, անկախ նրանից դուք հիմա որ տարիքում եք, ինչով եք զբաղվում, դուք կարող եք դա անել դիտակցորեն ջանքեր գործադրելով, և նաև դուք կարող եք այդ արդյունքը պահպանել, այսինքն եթե ինչ-որ արդյունք ունեցաք, դա հետ չի աճում։
եւ ինքը ամբողջ process-ը շարունակվում է մինչեւ մեր կյանքի վերջը։ Աշխեն ջան, անչափ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր բանախոսության համար։ Այստեղ ձեզ մեկնաբանությունների դաշտում եմ շատ շնորհակալություններ են հայտնել։ Եվ մի քանի հարցերը ես կարդամ։ Այստեղ ավելի շատ մեկնաբանություն է, քան հարց։ Ասում են, շատ հաճախ աշակերտը փորձում է դիտավորյալ հունից անել ուսուցչին, իմանալով նրա խոցելի եւ հեշտ բորբոքվող կողմերը։ Եվ այդ դեպքում ինչ անել։ Հա, տեսեք, այստեղ շատ կարևոր բան է։ Ինչ հասա նշանակում, երբ դիմացինը հունից հանում է, մենք շատ օգտագործում ենք, ինձ ջղայնացրեցին, հունից հանեցին, ոգևորեցին, թեկուս ուրախացրեցին, բայց սա այն է, որ ես ինքս չեմ որոշում ինչ զգալ։ Կառավարել էմոցիան նշանակում է, որ ես ունեմ որոշման կայացման հնարավորություն, այսինքն ես եմ որոշում այս իրավիճակում ինչ զգալ։ Եթե ես այդ որոշման հնարավորությունը տալիս եմ ուրիշին, նշանակում է, որ այո, դիմացիները կարող են յուրաքանչյուր պահի ինձ մոտ առաջացնել այն էմոցիան, ինչ իրենք են ուզում։ Դա բնականաբար երբեմն մարդիկ հատուկ օգտագործում են, երբեմն մանիպուլյացիա են անում, սա խոսում է իսկապես նրա մասին, որ մենք մեր տրամադրության, մեր էմոցիաների բանալին տալիս ենք ուրիշի ձեռքը ու մարդիկ կվարվեն այնպես, ինչպես իրենք կուզեն, որպեսզի դա չլինի, պարզապես պետք է այդ որոշման կայացման հնարավորությունը վերցնենք մեր վրա, հասկանանք, որ յուրաքանչյուր ռեակցիա, որ մենք տալիս ենք, դա միայն մեր ընտրությունն է եւ մեզանից բացի ոչ մեկ չի որոշելու։ Եթե մենք դա չենք անում, տեսեք, նույնիսկ ոչ միայն դպրոցում, հատկապես երեխաները դա շատ լավ գիտակցում են, նույնիսկ ծնողներին են շատ լավ կարողանում մանիպուլացնել, հաճախ որ եթե դա չանենք, այսպիսի իրավիճակներ կլինեն, այսինքն փորձում են տարբեր էմոցիաներ առաջացնելով մեզ վրա ներգործեն։ Այդպես լինում է հասարակության լայն շրջանակներում, երբ մեզ մոտ առաջացում են տարբեր էմոցիա, օրինակ մեղքի զգացում, որ դրդեն որոշակի գործողությունների, այդպես մարդիկ մեզ վրա շատ ապրանքներ են վաճառում, որի կարիքը մենք չունենք, պարզապես որոշակի էմոցիաներ ազդելով։ Ուստի եթե մենք սովորենք այդ պատասխանատվությունը մեր վրա վերցնել, մենք պաշտպանված ենք մանիպուլյացիաներից, մեզ չեն ստիպի որոշակի էմոցիաներ առաջացնելով տարբեր գործողությունների դրդել։ Պարզապես մենք պիտի իմանանք, որ այո, այս որոշումը իմն է, ես հիմա կջղայնանամ, թե չէ։ Իրականում, եթե մենք մի փոքր խորը գնանք, կհասկանանք, որ իսկապես ցանկացած, մեր ցանկացած ռեակցիա կախված է նրանից, թե ես ինչպես եմ արձագանքում, այսինքն մտածում այդ իրավիճակի մասին։ Եթե ես հասկանամ, դիտակցեմ իմ մտքերը, թե ինչ կետի է իմ ներսում կպնում այդ կոնկրետ վարքը մարդու, համապատասխան դրա ինչի եմ այս արձագանքը տալիս, ժամանակի ընթացքում այնպես կլինի, որ ես այլևս այդ ազդակներից չեմ նույն ռեակցիան տալիս, ինչ որ ժամանակին տալիս էի։ Այսքանը։ Խնդրում եմ մի փոքր անդրադառնալ նաև նախադպրոցական տարիքին։ Զուտ տարիքային առանձնատություններին։ Տեսեք, այստեղ նախադպրոցականների հետ կապված շատ կարևոր է, եթե խոսում ենք հատկապես նաև էմոցիոնալ ինտելեկտը զարգացնելու հետ կապված, որովհետև երեխաները 3 տարեկանից սկսած կարելի է երեխաների վրա հատուկ նպատակային զարգացնել նրանց էմոցիոնալ ինտելեկտը։ Դա կարևորագույն հմտություն է, հատկապես երբ խաղերի միջոցով ենք մենք դա կարողանում անել։ Շատ հաճախ երեխաների համար դժվար է բարերով արտահայտվել, բարերով ներկայացնել այն էմոցիաները, ինչ իրենք զգում են։ Մեծահասակների համար է դժվար, պատկերացրեք երեխաների համար ինչքան։ Դրա համար կարելի է այդ, չգիտեմ, ուսման գործընթացը, թե արդեն նախադպրոցական ավելի խաղային հատուկ դաշնակցությունների միջոցով օգնել, որ երեխան սովորի գիտակցել սեփական էմոցիաները։ Սա նաև կօգնի, որ միջավայրը, այն միջավայրը, որ մենք ստեղծում ենք մեր շուրջը, եւ մանկապարտեզում կլինի, թե դպրոցում կլինի, շատ կարեւոր, այսպես ասած, միևնույն է էմոցիաներից է կախված, այսինքն եթե երեխաները գիտեն, որ կարելի է էմոցիաները արտահայտել, կարելի է խոսել էմոցիաների մասին, կարելի է խոսել նրա մասին, ինչը ինձ վախեցնում է, ինչը ինձ անհանգստացնում է, երեխան լինում է ավելի ազատ։ Սա հատկապես կարևոր է ընտանիքներում, բայց նաև ուսման գործընթացում եւս շատ կարևոր է։ Այդ մշակույթը դնողը հենց մանկավարժն է, որը առաջին հերթին ինքը պետք է այս ամբողջ ընդունությունները ունենա, որ կարողանա նաև այդ մթնոլորտը ստեղծել երեխաների համար։ Իր օրինակով ցույց տալ, որ ինչպես են մենք սովորաբար զգում այս էմոցիաները։
ինչպես են կարգահայտում, եթե ես ինչ-որ ժամանակ ճղայնանում եմ, տխրում եմ, ցույց տալ, թե ինչի եմ ես դա անում, հետո ինչպես եմ ես լուծում այն խնդիրը, որ ես ունեմ, այսինքն եթե դժվար իրավիճակի մեջ եմ հայտնվել, որ ճղայնացել եմ, հետո ես ինչպես եմ գլուխանում իմ այդ էմոցիայից, այսինքն առաջինը այն օրինակն է, որ ես ցույց եմ տալիս իմ սեփական վարքով, երկրորդը նաև հատուկ նպատակային օգնել երեխային, որ ինքը հասկանա։ Մուլտֆիլմները այս դեպքում լավագույն տարբերակներից են, երբ մենք ուղղակի խոսում ենք մուլտ հերոսների էմոցիաների մասին։ Օրինակ, կարող ենք ստեղծել խաղեր, հետաքրքիր խաղեր կա, որը և ընթացքն է, այսպես ասած, հետաքրքրացնում, և նաև իրանց մոտ զարգացնում է ինչու՞ չէ էմոցիոնալ կոմպետենտությունը։ Տպում ենք տարբեր քարտեր, որոնց վրա գրվում են էմոցիաներ, տարբեր էմոցիա, հնարավորինս շատ էմոցիայի անուններ, ու եթե մենք ամեն երեխա այդ վերցնելով այդ էմոցիայի անունը, կարող ենք, եթե բնականաբար այդ տարիքում գրել չենք կարող, ինչ-որ նկար ենք էմոցիաները միմիկաների տեսքով, ու փորձել հասկանալ, թե տարբեր էմոցիաներ ինչպիսի իրավիճակների հետ են մարդկանց մոտ ասոցացվում։ Օրինակ, ինչ-որ մի այսպես երեխաներ կսովորեն իրենց, այսպես ասած, էմոցիաները, վերաբերմունքը արտահայտել տարբեր իրավիճակների մասին։ Հիմնական այստեղ կարևորությունը այն է, որ ուշադրություն դարձնենք բոլոր դրսևորումներին, արտաքին դրսևորումները, այսպես ասած, այն ոչ վերբալ ազդակներն են էմոցիաների, որ երեխաները արտահայտում են։ Ի տարբերություն մեծահասակների, երեխաները շատ սպոնտան են, իրանք չեն թաքցնում իրենց էմոցիաները, արտահայտում են, ապրում են, զգում են այն ամբողջ էմոցիոնալ գունապնակը, ինչ կա։ Այդ մասով մեր գործը բավական հեշտ է, այնպես որ այս մասով անհանգստանալու չունենք, պարզապես պետք է ուշադիր լինենք, անհրաժեշտության դեպքում մեր վարքը փորձենք այնպես կարգավորել, որ այդ էմոցիոնալ վիճակի մեջ գտնվենք։ Մի քիչ առաջ, որ խոսում է էմպաթիայի մասին, էմպաթիան այստեղ ևս շատ-շատ կարևոր է, որ մենք տարբեր իրավիճակներում կարողանանք հասկանալ երեխայի վարքագիծը և նաև վարքագծի պատճառները, որովհետև մենք շատ հաճախ բողոքում ենք երեխաների վատ վարքից, ագրեսիվ վարքից, չիմանալով, թե ինչու է երեխան հենց այդպիսի վարք ցուցաբերում։ Իսկ վատ վարքը, ագրեսիվ վարքը հիմնականում վատ էմոցիաների պատճառ է, այսինքն եթե երեխան ներքուստ ունի էմոցիաներ, որոնցից ինքը գլուխ չի կարողանում հանել, դա դրսևորվում է վատ վարքի միջոցով։ Կարծես թե ուշադրություն է գրավում իր չակերտավոր ասված վատ վարքով, ուշադրություն գրավելու, որ այստեղ կա խնդիր, որ ես չեմ կարողանում ինքնուրույն գլուխ հանել, ու կարիք կա, որ արտաքին աշխարհից ինչ-որ մեկը ինձ օգնի այդ հարցում։ Երբ հասկանում սահմանափակվեմ, եթե խոսեմ այդ հարցի, բավական երկար կծավալվեմ։ Շնորհակալություն։ Եվ երևի ագրեսիան էլ կարող է արտահայտել մեր հաջորդ հարցում ներկայացնեմ։ Եթե ամեն մանկավարժն ունի գիտելիքներ, բայց չի կարողանում տալ, երեխան չի կարողանում ընկալել, այդ դեպքում ինչպես վարվի ուսուցիչը կամ աշակերտը։ Ուսուցիչը պարզապես սովորի իր սեփական մտքերը արտահայտել, որովհետև իսկապես կարևոր է, երկու կարևոր տարբեր հմտություններ կան։ Ես կարող եմ լինել շատ խելացի եւ չկարողանալ դա ներկայացնել, եւ կարող եմ չունենալ շատ գիտելիքներ, բայց կարողանալ լավ ներկայացնել։ Այդ ներկայացման հմտությունը ինքը ձեռք բերել կարելի է, ինքը ևս մտնում է, այսպես ասած, էմոցիոնալ ինտելեկտի ինչ-որ բաղադրիչներից մեկ, բայց պարզապես հռետորական հմտություններ է զարգացնել, սեփական խոսքին ուշադրություն դարձնել, որ խոսքը չլինի միատոն, օրինակները լինեն ավելի պատկերավոր, պատմություններ լինեն օրինակի մեջ, որ մարդիկ կարողանան դա լսել, այսինքն պարզագույն ձևով փորձել հռետորական մի քանի հմտություններ ունեցել, որը կարծում եմ այդ հարցը լիովին կլուծի։ Աշակերտները շատ հաճախ մեղավոր չեն, եթե իսկապես լսում են միատոն ձայն, որը ձանձրացնում է, հատկապես եթե երեխաները փոքր են, ուշադրությունը երկար չեն կարողանում պահել, ու մանկավարժից այստեղ ավելի շատ ջանքեր է պահում անընդհատ նրանց ուշադրությունը հրավիրելու իրենց խոսքի վրա։ Խաղերը, պատմությունները, ակտիվությունը, ժեստերը, ամեն ինչ այստեղ շատ կարևորություն ունեն։ Մարզումների ժամանակի հարց, այսպես ասած։ Շատ լավ։ Կանխազգացումները ինչքանով են կապված էմոցիաների հետ։ Տեսեք, կանխազգացումների հետ կապված էմոցիաների ինչ կա։ Մենք ունենք ուղեղի երկու հատված, էմոցիոնալ ուղեղը եւ ռացիոնալ, այսպես ասած, նեոկորտեքսը, որը արդեն մեր մտածող ուղեղն է։ Յուրաքանչյուր պահի, որ մենք ինչ-որ գործունեությամբ ենք զբաղվում, արտաքին աշխարհից մենք միևնույն ժամանակ շատ ինֆորմացիա ենք վերցնում։ Ուղղակի մեր էմոցիոնալ ուղեղը ընդունակ է ավելի շատ ինֆորմացիա ստանալ, իր ուշադրությունից ոչինչ չի վրիպում։ Ամենափոքր
արձագանք անգամ, հիմա տեսեք, դուք այստեղ հիմա ինձ եք լսում, գուցե կենտրոնացած եք ինձ գայնի վրա, բայց միևնույն ժամանակ ձեր վրա ազդում են շատ այլ ինֆորմացիա։ Դուք ինչ-որ սենյակում եք նստակ, որտեղ ձեր կողքը տարբեր իրավիճակներ են, իրադարձություն են, այդ ամբողջը դուք ընկալում եք։ Ռացիոնալ ուղեղը շատ քիչ ինֆորմացիա կարող ավերցնել, էմոցիոնալը շատ։ Ստացվում է, որ եթե ես շատ ինֆորմացիա ունեմ, բնականաբար կարող եմ ավելի արագ ազդակ տալ։ Ուղղակի այստեղ տարբերությունն այն է, որ շատ հաճախ ես էմոցիոնալ ուղեղով ունեմ ինֆորմացիա, որը դեռ գիտակցության մեջ չի մտա, ես չեմ հասկանում, թե ինչու եմ ես այդպես զգում։ Դրան կոչում են շատ հաճախ կանխազգացում կամ ինտուիցիա, բայց իրականում դա այն ինֆորմացիան էր, որ ես էմոցիոնալ ուղեղով արդեն ստացել էի, ուղղակի դեռ չէր գիտակցվում, չէի հասկանում, թե դա ինչի է այդպես, ու իրան կոչեցի ինտուիցիա, չիմանալով իրա հիմքը։ Այս տեսանկյունից ես ինչքան, այսպես ասած, ուշադիր եմ, կարողանում եմ հեշտությամբ եւ արագ էմոցիաներից ուշադրություն դարձնել, ինչի եմ ասում, որ էմոցիան ինֆորմացիա է, որը կարևոր է մեզ համար, հենց սա է։ Ես ինչքան ուշադիր եղա, այդքան ինքը գիտակցված կլինի, ու այդ կանխազգացում ասվածի համար մենք նաեւ երբեմն կունենանք տրամաբանական բացատրություն։ Նույնիսկ բիզնեսում, որ ինչ եմ ասում բիզնես, որովհետև ինքը համարվում է բավական լուրջ չոր, այսպես ասած, բոլոր, կա բիզնես ինտուիցիա ասվածը, որը ևս հիմնված է էմոցիաների վրա։ Այնպես որ այդ շատ կարևոր հմտություն է, այսպես ասած։ Ունենք այլ հարցեր։ Ունենք, ճիշտ ասած։ Կա բարի նախանձ տերմին, ինչպես հասկանանք դա։ Այ գիտության մեջ իրականում բարի ու չար նախանձներ չկան։ Երևի թե խոսքը այս պարագայում նրա մասին է, երբ ես գիտեմ ինչի եմ նախանձում, ես ընդունում եմ իմ նախանձը եւ դա օգտագործում եմ որպես մոտիվացիա, ավելի շատ ինքս ինձ զարգացնելու, ոչ թե ուրիշին վնասելու, մենք սրան կոչում ենք բարի նախանձ։ Եթե այդպես է, այո, գուցե եւ բարի նախանձ կա, բայց գիտականորեն իրանց չենք տարբերակում։ Զուտ այն հետոյի անելի գործն է, թե մենք ինչպես ենք վարվում այդ էմոցիայի հետ, տարբերությունը զուտ սրան մեջ է։ Այստեղ մի մեկնաբանություն կա, որ արտասահմանի փորձն ենք շատ օրինակ բերում, բայց հաշվի չենք առնում, որ մեր կյանքը շատ ավելի դառն է, քան նրանց է։ Մեր բացասական էմոցիաները շատ շատ են։ Ոնց կառավարենք այսպես ստրեսը։ Շնորհակալություն ձեզ։ Իրականում իսկապես հա, պայմանները կյանքի շատ կարևոր են, իրավիճակներով են կարևոր, ու սա եւս մեկ անգամ խոսում է, որ գուցե մենք ավելի շատ կարիք ունենք այս էմոցիոնալ հմտությունները զարգացնելու համար, որովհետեւ ուզենք թե չուզենք մենք ապրում ենք այդ իրականության մեջ, այդ էմոցիաները զգում ենք, եթե մենք ունենք հմտություն իրենց հետ աշխատելու, իրանք քիչ կվնասեն մեզ, գոնե այդ վնասը նվազագույնի հասցնեն։ Իսկապես տեսեք, սա ինչին է նման, երբ ամեն առավոտ ես արթնանում եմ, մաքրում եմ իմ ատամները, զբաղվում եմ իմ հիգենայով, նույնն է, երբ ես զբաղվում եմ իմ էմոցիոնալ հիգենայով, ամեն երեկո մի քանի րոպե մտածում եմ, իմի եմ բերում, այսպես ասած, իմ էմոցիոնալ աշխարհը կարգավորում եմ, դա էմոցիոնալ հիգենայի կարևորագույն կանոններից է, որը պարզապես ինձ ավելի առողջ է դարձնում։ Սա է խնդիրը, ու մենք կարիք իսկապես ավելի շատ ունենք այսպես ընդունել, ցավոք, բայց այդպես է։ Եվ որպես ամփոփում կխնդրեմ նշեք մի քանի գրականություն այս թեմայով ավելի շատ զարգացնելու դիտելիքները։ Ամենահայտնի, այսպես ասած, գրքերից, որ կարաչարկեմ կարդալ, նաև հայերեն տարբերակով արդեն լույս է տեսել Դենիել Գոլմանի «Էմոցիոնալ ինտելեկտ» գիրքն է, որը բավական հանրամատչելի է, հեշտ հասկացվող, կարող եք դա կարդալ։ Ես եմ շնորհակալ շատ ակտիվ մասնակցության հարցերի համար։ Իսկապես հուսով եմ, գոնե այն հետաքրքրությունը առաջացա, որ թեմայի մեջ մտնեիք, ավելի շատ խորանաք, որովհետև իսկ այս ժամը շատ-շատ քիչ է այս ծավալուն թեմային անդրադառնալու համար։ Մենք էլ ենք շատ հուսով, որ արդյունավետ եղավ, որովհետև շատ հետաքրքիր թեմա է եւ շատ խորանալու տեղեր ունի։ Ձեզ ասած, անչափ շնորհակալ ենք Աշխեն ջան մեզ միանալու համար եւ գեղեցիկ հետաքրքիր ներկայացնելու։ Մեկնաբանություններին ինքներդ տեսնում եք շատ շնորհակալությունները եւ ջերմ խոսքերը ձեր համար։ Ես էլ կարդացի բոլորի շնորհակալությունները, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Ձեզ հաճելի աշխատանք։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։